Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ, Ավրորայի ուղիղ եթերում այսօր շարունակելու ենք զրուցել ծառերի սպանդի, պուպուշ ծառերի եւ ոչ այդքան։ Ինչևէ, այդ թեման իհարկե շատ մեծ արձագանք ստացավ եւ մեր ռադիո լսողների շրջանակներում այս թեմայի շուրջ մենք զրուցել ենք նաեւ նախորդ ուրբաթորը։ Ձեզ հետ միասին դուք, հարգելի ռադիո լսողներ, հայտնում եք ձեր կարծիքը եւ ասացիք, որ լավ կլիներ լսենք նաեւ մասնագետի կարծիքը։ Ես Ռուզաննա Շահինյանն եմ, հրավիրում եմ ձեզ ուղիղ եթերային հարցազրույցի եւ այսօր մեր հյուրն է հենց մասնագետը, բժիշկ, էկոլոգ, բացի դրանից նաեւ Երևանի ավականու անդամ տիկին Քրիստինա Վարդանյան։ Ողջույն, բարև ձեզ, հարգելի տիկին Վարդանյան։ Նախ եւ առաջ կխնդրեմ ձեզ մի փոքր միկրոֆոնը ես ձեզ մոտ կբերեմ ավելի մոտիկ, որ լավ հստակ լսենք։ Եվ այսպես, տիկին Վարդանյան, ես գիտեք ինչին եմ ուզում անդրադառնամ, ոչ միայն ծառերի սպանդի այդ թեմային, այսօր հարցազրույցը մենք անվանել ենք նաև որոշ չափով ձևականություն, որ ինչ որ մենք անում ենք, դա ձևական է։ Ծառերից հիմա իհարկե կզրուցենք։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ այն փաստերին, որ մենք ինքներս աղբենք թափում ամենուր զիբիլները, բայց ուզում ենք, որ ձև ենք տալիս, որ մաքուր է։ Իշխանությունները, քաղաքային իշխանությունները, ուզում ա, չգիտեմ, 10 անգամ քաղաքապետ փոխվի, բայց մի եւ նույն է այդ միջին օղակը, որը որ ձևավորում է քաղաքապետարանի աշխատանքը, ինքը գրեթե մնում է նույնը։ Հնուց եկած մարդիկ, հա, կան իհարկե նորերը, բայց սկզբունքը պահպանվում է, որը կոչվում է գուցե փող ուտելու բյուջեի, քաղաքային բյուջեի, բյուջեից փող ուտելու, ասածս գիտեք ինչում է, օրինակի համար, մենք չունենք աղբի վերամշակման գործարան, սակայն փոխարենը մենք գնում ենք ցախավելներ 24 միլիոն դրամով, մենք տնկում ենք սեզոնային պիտունյաներ, այն որ կամուրջների վրա, էլի ձևական, որ երևա, որ ծաղիկներ են, բայց այդ պիտունյան աշնան արդեն չի լինի, բայց փոխարենը մենք չենք տնկում վարդեր ամենուր, որոնք որ կմնան տարիներ շարունակ եւ կծաղկեն։ Հասկանում եմ, որ որովհետեւ ամեն տարի հատկացվում է պիտունյաների համար եսիմին գումար եւ տրատատա։ Հիմա մենք այս սակուրաների պատմությունը հատում ենք ծառեր, որոնք որ ինքներս, ինչպես ասում էր այդ պոակի տնորենը, հիմա հիշացնեմ, հա, ոնց էր կոչվում պետական գնումների այդ պոակը եւ տնորենը Արմեն Բեգոյանը, ով անվանել է այս նոր ծառերը ամենագեղեցիկ, ամենահմայիչ, որի համար ունի գեղեցկության մրցանակ։ Այսինքն մենք արդեն անցել ենք ծառերի չափանիշը, ծառերի գնահատելու չափանիշ, որ ինքը լինի հմայիչ, սակայն նախորդ ծառերը, որը որ կան, մենք անվանում ենք արդեն ծռմռված, ֆունկցիան կորցրած, կիսաչոր եւ կյանքը ավարտած, բայց մենք այդ ծռմռվածները ինքներս ենք այնպես ետում, որ ինքը դառնա ոչ թե գեշ, ինքը մեռնի։ Մենք չենք ջրում, չենք բուժում, չենք խնամում, բայց ուզում ենք, որ ծառաճի։ Ինչի է այդպես, տիկին Վարդանյան։ Դուք այնքան շատ հարցեր մի անգամից տվեցիք, ես կհուշեմ փուլ առ փուլ։ Նու սկսենք ծառերի վերջից սկսենք, հա, ծառերի այդպես հմայիչ եւ այլն եւ այլն այդպես որակավորումները։ Հասկանում եք, ինչ կանաչապատումը գիտությունն է։ Այստեղ չի կարելի ուղղորդվել ինչ որ էմոցիոնալ ուզումային այդպիսի ուրեմն որակումներով, որովհետև քանի որ սա գիտություն է, այստեղ կան թվային տվյալներ։ Եվ մենք բույսերի դեկորատիվությունը ոչ թե տարբեր մարդկանց ճաշակների ուրեմն հիման վրա ենք որոշում, այլ դա հասկայական գիտական աշխատանքներ են, որոնք արվում են այս ոլորտում, եւ նաեւ արվել նաեւ Հայաստանի Հանրապետությունում 80-ական թվականներին, սկսած նույնիսկ հոտավետությունից, բույսերի, որ բույսերն են ավելի հոտավետ, ինչպիսի ծաղկում է, ինչքան ատայվում է ծաղկումը, սաղարթնա դեկորատիվ թե
ծառերն են դեկորատիվ, թե պտղաբերումա, պտուղներն են շատ գեղեցիկ գունավորում, աշնան ինչ գունավորում ունի, գարնանը ինչ գունավորում ունի, որտեղ մենք ունենք օրինակ նույն ճապոնական թղթիները, որոնք գարնանը բացվում են արդեն իսկ կարմիր տերևներով եւ այլն։ Եվ դա շատ մեծ սանդղակ կա, որտեղ կան թվային տվյալներ եւ բոլոր բույսերը կախված այդ իմ նշած ուրեմն բոլոր ուրեմն բաներից հատկանիշներից, իրանք նրանց տրվում է որոշակի բալայնություն։ Եվ մենք ունենք այդ բանին ուրեմն շկալային պատասխան, բույսերի բալային դեկորատիվության սանդղակը։ Սա ինչ վերաբերում է դեկորատիվությանը, սա կուրա ծառատեսակը եւ այն պարտիզային ձևը, որը ընտրվել է, սա փոքր այգիների բույս է, սա այն սակուրան չի, որը Ճապոնիայում ծաղկում է խոշոր մեծ ծառերը, սա նրա պարտիզային ձևը փոքրիկ գաջաջ տեսակն է լինելու, ուղղակի քաղաքային փոքրիկ այգիներում ներկայացված լինելու համար, որ իր հետ միասին հավաքվեն տարատեսակ ուրեմն խմբավորումներ փշատերևների հետ եւ այլն եւ այլն, եւ ուղղակի ստանալ գարնանը վաղ այտենց 10 օրվա ծաղկում։ Սակուրան 10 օր է ծաղկում եւ սրա մեջ կա նաեւ ճապոնացիների այդ փիլիսոփայությունը, կյանքի շատ արագ ընթացքի, շատ կարճ ատևում եւ ուղղակի այդ խանամի մշակույթը, որ ճապոնացիները ունեն, եւ մի փոքր ավելի երկար ատևում, չէ՞ որ մեր մոտ էլ ծիրանենիները տարբեր ժամանակ են ծաղկում, եւ կախված նրանից, թե արևի ճառագայթը ինչպես է աշխատում, մենք կարող ենք ամբողջ ամիսը վայելել ծիրանի ծաղկումը, բայց դա այդպես չի, մեր սեփական բակում ծիրանը 1 ամիս չի ծաղկելու։ Եւ դրա համար այդ սակուրաները, որոնք որ տնկվեցին Մաշտոց բանի մոսկովյան փողոցում, նրանք ընդհանրապես 10 օր ծաղկելու են, դա է իրանց ֆունկցիոնալությունը, եւ մնացած շրջանում լինելու է ռուսերեն լավ խոսքը՝ միտյոլկա։ Այդ սաղարթի ձևը կոչվում է միտյոլկա, ու ինքը այդ պեսկով կանգնած է լինելու այդտեղ մեքենաների կայանման տեղը, դիմացի մայթում, այն օրը, երբ որ ես եկա, ես նախ չգիտեի, որ դիմացի փողոցն է լավատվելու, այդ ուղիղ դիմացի փողոցում այդտեղ բնաբաժակներն են եւ մեքենաների կայանելու տեղ, եւ ուղղակի ես չեմ պատկերացնում 3 մետր բարձրություն ունեցող ծառը եւ կողքը կանգնած մեքենաները, որոնք ուղակի կայանել են այդտեղ, եւ ոնց է իրան զգալու այդ գեղեցիկ նուրբ այդ որակ, այդ ուրեմն որակումները տրված բույսը, եւ հմայիչ, տեսնում եք, եւ այդ հմայիչի ամռանը մենք դրում ենք երկու մեքենայի արանքում, եթե դա լիներ սոսի, որը կողքը կա, օրինակ նա կդիմադրեր այդ ամեն ինչին, բայց այդ հմայիչ եւ փոքրիկ ծառը երկու մեքենայի արանքում երրացող մեր ուրեմն 40 աստիճան, 45 աստիճան շոգի տակ, ես չեմ պատկերացնում ինչա լինելու։ Այդ բույսը ուղղակի իր տեղում չի, եւ գիտեք, այսպեսի մի բան, մենք այսօր Երևանում ունենք ծանրագույն խնդիրներ էկոլոգիայի հետ կախված, հետագայում կխոսենք երևի դրա մասին, եւ երբ որ մենք ընտրություն ենք անում բույսերի, մենք պարտադիր պետքա զուգակցենք բույսերի սանիտարահիգենիկ եւ հոգեհիգենիկ հատկանիշները, այսինքն բոլոր բույսերը ունեն իրենց սանիտարական ֆունկցիան, օդի մաքրում, ֆիտոնցիդ ակտիվություն, ուլտրամանշակագույն ճառագայթների կլանում եւ այլն, եւ ունեն հոգեհուզականի վրա ազդեցությունը, դուք նայում եք ուռենուն, ձեր տրամադրությունը փոփոխվում է, դուք նայում եք սոսուն, որը բարձր ծառ է, հզոր, ձեր տրամադրությունը փոխվում է, դուք նայում եք բալենուն, ինքը այլ ձևով ազդում, ամեն մեկը ունի իր հոտը, եւ դա ազդում է մեր հոգեհուզական վիճակի վրա եւ ազդում է նաեւ մեր ընդհանուր առողջական վիճակի վրա։ Դրա համար իր գնալ առաջնորդվել ուղղակի, որ դա հմայիչ ծառ է, դա ուղղակի անհասկանալի է, հասկանում եք, ձեր հիվանդը ռեանիմացիային մոտ կանգնած է, դուք իր համար առնում եք շատ գեղեցիկ ադամանդե ապարանջան եւ ասում եք շատ գեղեցիկ է, ինքը դա կրելու է, բայց ձեզ բացատրում է ռեանիմատոլոգը, որ նա չի մահճակալի վրա են բարկացնում, ասում եմ, ինչ լավ է, դու հիվանդ ես, բայց ինչ սիրում մահճակալի վրա չանաս, իհարկե կամ կրի եւ ուրախացի, ձեր խոսքերից մեջ բերեմ այ իշարունակություն ձեր ասածին, կանաչապատումը գեղեցկության մասին չէ, առաջին հերթին կանաչապատումը առողջության մասին է, շարունակելով ասեմ էլի ձեր խոսքերից, ծառերը պետք է կլանեն փոշին եւ ապահովեն մաքուր օդ, բնականաբար կլանել փոշին է սակուրաների միջոցով, այդ էլ ստվերը չեմ ասում, որը որ հիմա որ գալու է արդեն ամառեն, թե ժամառը, մենք ասել ենք աստված իմ, ուր է այն ստվերը ծառերի, եւ էլի սենց անդրադարձ կատարեմ, ինչի մենք
չենք ջրում, այ դուք որպես ավականու անդամ Երևանու ավականու, երբևէ այդ հարցը բարձրացվել է, ինչի մենք չունենք ոռոգման համակարգ։ Ծառերը չեն ջրվում, չորանում են, հետո արի ուտես հիվանդանում են, ոնց կարային հիվանդանային։ Ինչի առհասարակ քաղաքապետարանում նման հարց չի բարձրացվում։ Այ ինչպես լուսավորությունը մենք անջատում ենք ժամը 12-ին, մարդիկ լիքը գնում գալիս են, երթևեկությունը կա, բայց 12-ին մենք անջատում ենք գիշերային լուսավորությունը։ Նույն պուպուշ ձևով եւ հմայիչ, եթե ասենք, մեր ճանապարհները ահավոր են։ Ինչի քաղաքապետարանը չի ասում, դե եկեք նույն ձև հմայիչ ճանապարհներ ունենանք, կամ գծանշումներ, որոնք որ արված են ոչ թե ջրաներկով, բարիզբունի մաստով, որոնք ջնջվում են երրորդ օր արդեն, նույն ձև հմայիչ բաներ ունենանք, երթևեկության այդ գծանշումները։ Ես ուզում եմ հենց որպես, այո, ես հիմա կպատասխանեմ, դուք իմ խոսքը մեջ բերեցիք, որ կանաչապատումը գեղեցկության մասին չի, կանաչապատումը առողջության մասին։ Այո, գիտեք, ռուսերեն շատ լավ բան կա, սիրում եմ շատ, ասում է «կրասիվը, կогда правильно»։ Եթե դու անում ես գրագետ ամեն ինչը, չի կարող լինի, որ գեղեցիկ չստացվի, գեղեցիկ է ստացվելու։ Կանաչապատումը դա գործիք է, որը մեզ մասնագետներին տալիս է բնությունը եւ հնարավորություն է տալի մոդելավորել միջավայր կախված այն ռիսկի գործոններից, որոնք մենք ուզում ենք կառավարել։ Քաղաքային միջավայրը դա բնական միջավայր չի, դա արհեստական միջավայր է, եւ այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, որոնց արդյունքում շատ խոցելի է դառնում մարդու առողջությունը։ Եթե կանաչապատման հենց մասով խոսենք, ընդհանուր օգտագործման կանաչ տարածքները քաղաքներում պետք է զբաղեցնեն 20%-ը, Երևանի պարագայում մենք ունենք 4%։ 4% եւ բացի, սա ուղղակի թվային տվյալներն է, ես չեմ ասում որակական վիճակի մասին կանաչ ֆոնդի, եւ նման կատաստրոֆիկ ցուցանիշների մեջ պատմել, որ մենք ծաղկող ծառերի վերում ենք տնկում ենք եւ դա մեր համար արդարացումը, ես չեմ գտնում, որ դա այդպես է։ Հիգիենա գիտությունը, որի դա իմ Հայաստանի Հանրապետության բոհի կողմից վկայականով ամրագրված իմ գիտական թեզն է եղել բնակավայրերի կանաչապատման մասով եւ շրջակա միջավայրի առողջություն որպես այդպիսին, այսինքն ես շրջակա միջավայրի բժիշկ եմ։ Այո, այո։ Եվ իմ գիտությունն է ուսումնասիրում, ինչպես պետք է կարգավորվի միջավայրը եւ ինչ ծառատեսակներ պետք է ընտրվեն, որովհետեւ նաեւ Հայաստանի Հանրապետությունում Գարունիկ Աղաջանյան արել էր գիտական ուրեմն աշխատանք, որտեղ ցույց էր տվել եւ փոշեկլանման հատկանիշներով եւ ֆիտոնցիդակտիվությամբ եւ տարատեսակ այլ աղտոտիչների կլանման մասով, դիմացկունությամբ, չորադիմացկունությամբ, ինչը Երևանի համար շատ կարևոր է։ Ինչպես նաև, այ ես նշեցի, նաև հոգեի ուզականի վրա ազդող այդ դեկորատիվության մասին վերաբերող։ Այսինքն մենք պետք է տիրապետենք, մենք ինչ ենք ուզում ստանանք, այդ տեխնիկական առաջադրանքը։ Այսինքն մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք, որ միջավայրում ակրվի փոշին, եւ դա Երևանի համար շատ ակտուալ է, որովհետեւ ընդհանրապես երկու շաբաթ առաջ մենք ունենք քամի եւ քամու հետևանքով օդում փոշու սահմանային թույլատրելի խտությունը գերազանցել են 22 անգամ։ 22 անգամ։ Մենք դրանով շնչում ենք, հարգելի ռադիո լսողներ։ Եվ ուղղակի այստեղ նշեմ, որ օդի ավազանը ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության համարվում է անտեսանելի կիլեր, եւ նա մոտավորապես եւ դասակցությունը ԱՀԿ-ի 7 միլիոն մարդու մահվան պատճառը դառնում տարեկան։ Այսինքն մենք խոսում ենք շատ գլոբալ ու շատ վտանգավոր բաների մասին, եւ եթե մենք չենք կարող, եւ սա առողջապահության կանխարգելիչ ճյուղն է, որովհետեւ ցանկացած հիվանդություն շատ ավելի հեշտ է կանխարգելել եւ անել դա զանգվածային, քան թե բուժել հետևանքները։ Տեսեք, ես օրինակի համար բերեմ աղի յոդացումը։ Մենք ունենք խնդիր, մենք հերո ենք գտնվում ծովից, եւ մեր մոտ բանը հողում, օդում եւ ջրում յոդի պարունակություն շատ ցածր է, եւ պետությունը ռազմավարական ծրագիր կատարեց եւ որոշեց, որ աղը կյոդացվի, հասանելի է բոլորին, ազգաբնակության բոլոր ներկայացուցիչներին, եւ կերակրի աղի միջոցով մենք կարողանանք հաղթահարել այդ խնդիրը։ Այսինքն հիգիենիստները կանաչապատման մասում, իսկ դա կոմունալ հիգիենայի բաժինն է, բնակավայրերի կանաչապատումը, պետությունը պետք է տա հանձնարարական ամբիոնին, բժշկական համալսարանի, որ մենք ուզում ենք ձևավորենք ռազմական ծրագիր, ռազմավարական ներգություն ծրագիր, ծառերի փոխարինման, որովհետև դա նաև այդպես է, ես չեմ հերքում, որ Երևանում մենք ունենք ծառեր, որոնք սպառել են իրենց կենսագործունեությունը, որովհետև ծառերը կենթանի օրգանիզմներ են եւ իրենց կյանքի տևողությունը, բայց մենք պետք է հասկանանք, որ ծառը որտեղ, ոնց ենք իրականացնում այդ գործողությունը եւ ինչը ինչով ենք փոխարինում։ Եթե մենք հացենին
հատում ենք, որ իրա փոխարեն պետք է տնկենք սակուրա, ես դրա երբևից համաձայն չեմ կարող լինել, որտեվ հացենին, ինչպես նաև թեղին, դրանք բանվոր ծառատեսակներ են, որոնք օր ու գիշեր, տասնյակ տարիներ ծառայել են Երևանցում։ Եվ նաև ուզում եմ նշեմ, երբ որ ծառի հմայքի մասին խոսում էր կազմակերպության տնօրենը, կանաչապատման հողակը, եւ նշում էր, որ սակուրաները շատ հմայիչ են, ես ուղղակի կուզենամ հավելեմ, որ սակուրան, եթե հմայիչ է այդ 10 օրը, Երևանի աշունն է գեղեցիկ, մենք շատ կարճ գարուն ունենք, բայց ունենք շատ գեղեցիկ աշուն։ Եվ երկարատենտրոլները մտածել են, որ մեր համար շատ կարևոր է մեր գեղեցիկ աշունը, որտեվ մեր ծիրանն ու ծաղկումը ոչ մի բան չի կարա գերազանցի, ծիրանը դա մերն է, եւ նույնիսկ նրա լատինական անվանումը Prunus armeniaca, նա իրականում մերն է եւ ամեն ինչով մեզ նման է։ Եվ դրա համար նրանք մտածել են անեն այնպես, որ աշնան էֆեկտը օգտագործեն, այսինքն բանը հացենին Մոսկովյան փողոցում ապահովում էր մեր աշնան դեղին գունավորումը 2 ամիս, եւ երբ որ բոլորը իրանց էջերում դնում էին այդ թափված տերևները, այդ գեղեցիկ նկարները եւ տերյանական աշնան մասին էին խոսում, իրանք հացենու մասին էին խոսում, դա այդ բույսն էր, որը Երևանում շատ տեղերում մենք ունենք, նա շատ դիմակայուն, շատ բարձրսանին տարական հատկանիշներով օժտված ծառատեսակը աշխատող, եւ ծառատեսակին, որը նման ձևով ծառայել է մեզ, մեզ նույնիսկ չցույց տվեցին, որ ծառերն են, պետք էր բացատրել, պետք էր հանրության այդ ամենը ասել, գիտեք, այս ծառն է, այս խնդիրը ունի, եւ այլն, եւ այլն, եւ մենք փոխարինում ենք ըստ բժշկական համալսարանի հիգիենա ամբիոնի, կամ այս Գառնիկ Աղաջանյանի, կամ Բոբոհի, շատ-շատ կան ոչ մի գիտական աշխատանքներ, որոնք ցույց են տալի բանը, սանիտարական հատկանիշների տարբերությունը, որովհետև բույսը մեկը աղմուկն է շատ լավ պլանում, որն է, եթե դուք ուզում եք աղմուկի մակարդակը մայրուղում իջացնել, դուք պետք է եղևնիներից շար անեք, որովհետև ինքը 15 դեցիբելով իջացնում է մակարդակը, եթե ոչ ավել, դուք պետք է գրագետ շար անեք, եթե դուք ուզում եք փոշին կլանեք, ուրեմն դուք պետք է դնեք թեղին այդ վյազը, որ հիմա քաղաքապետարանում գիտեն դրա մասին, ես կարծում եմ, որ դուք հիմա գիտեք, երբ որ խոսակցություն գրված, որ գիտաժողովը կազմակերպել քաղաքապետարան, նախ նշեմ, որ դա գիտաժողով չի, դա աշխատանքային հանդիպում է քաղաքապետարանի շենքում, որին հրավիրված են տարբեր գիտնականներ, ինչը շատ ողջունելի է, որ մեր քաղաքապետարանը գիտական հանրույթի հետ սկսել է շփվել, ասեմ, որ դա շատ ավելի առաջ է եղել, երբ որ կներեք էլի 1000 անգամ Տիկին Վարդանյան հրավիրեց այդ աշխատանքային խումբը, եւ այլն, հիմա ես ձեզ ուղղակի կընդհատեմ, որտեվ շարունակելու են գովազդում, բայց կարծես թե զուտ էլի ձևական արեց, որ իբր կանչել ենք, իբր, բայց միևնույն է, իրանց ուզած արել են։ Եվ այսպես, հարգելի ռադիոլսողներ, շարունակում ենք զրույցը շատ ցավոտ թեմայի շուրջ, որը որ շատ մեծ է, չմտածենք, հա, որ դե ծառ էլի, դե զվծրիկ, դուք էլ ձեր ծառերով մեկը հանում են, մեկը տնկում են, այ տենց մտածելով մենք եկել հասել ենք այսօրին։ Ինչևէ, հարգելի ռադիոլսողներ, այսօր ոչ թե ինչևէ, այլ մեծ սիրով ասեմ, որ այսօր մեր հյուրն է բժիշկ, էկոլոգ Երևանի ավականու անդամ Քրիստինա Վարդանյանը, եւ ինչեւ է այս թեման, այո, շատ լայն է, ես նաեւ նշեմ, ովքեր որ չգիտեն, կամ եւս մեկ անգամ կրկնեմ, ուրեմն այս սակուրաների վերաբերյալ 100-150 հատ սակուրա պարտավորվել է տրամադրել, վաճառել այդ հոակ, կանաչապատման հոակին, կանաչ հեքիաթ ՍՊՆ, որը, եթե այսպես հաշվել, այս 150 ծառը վաճառել է 10.5 միլիոնի դրամի չափով, այսինքն ընդամենը 150 սակուրա մեր գրպանից, որպես հարկատուների գրպանից, այսինքն մենք վճարում ենք հարկեր, որ քաղաքային իշխանությունները գնեն սակուրա։ Լավ, կպցրել են տեղեկը, բան չունեմ ասելու, հիմա հաջողվել է պետական պատվեր, եւ այլն, եւ այլն, ուրիշ ծառեր, էլ չեմ ասում, որ սովորական ծառի, մեր երկրին բնորոշ ծառերի մի տնկին, թեկուս 10 տարեկան տնկին, լավ թող արժանա 25,000 դրամ, առավելագույնն էլ չեմ ասում, 1000, 2000, եւ այլն, այս տնկիները արժեն 62-ից 72,000 դրամ մի տնկին։ Օկեյ, լավ, հասկացանք, փողը այսպես ենք անում, կպցնում ենք, բայց ամեն դեպքում հանում ենք, ոչ թե հանում ենք, այլ կտրում ենք առողջ ծառերը, որ դրանց փոխարեն տնկենք այս հմայիչ սակուրաները։ Հարց, Տիկին Վարդանյան,
ինչի մենք չենք հանում առողջ ծառեր, ինչպես դա ընդունված է քաղաքակիրթ այլ երկրներում, հանում ենք արմատով եւ տեղափոխում մեկ այլ տեղ, ասենք դե լավ, այս միտը պահպանեցինք ծառերը, տեղափոխեցինք, ինչու ենք այսպես դաժանաբար այսպես կտրում ու տեսնում ենք որ առողջ ծառը, հա անուն ենք կպցնում, հիվանդա, դեսադենա, գեշա, ծռմռվածա, չենք հանում արմատով եւ կանրադառնանք նաեւ այդ մի տարադնալետկաներին, ռոկման համակարգին եւ այլ թեմաներին։ Ինչի չենք հանում արմատով։ Նախ արմատով հանել մենք չունենք այդ տեխնիկական հնարավորությունը, սկսենք այդտեղից եւ բայց 24 միլիոն դրամ տվել ենք ցախավելին, բայց այդ տեխնիկական հնարավորությունը չունենք, մեջբերում ենք։ Գիտեք, այդ խոշոր կրոպնամեր ծառերի, հա, այսպես ասած, ծառերի տեղափոխումը ահռելի մեծ գումարներ արժի, դա մոտ միլիոնանոց, ուրեմն ծառայություններ են այդ մասշտաբի, բայց ես միշտ օբյեկտիվ եմ եւ օբյեկտիվության կողմնակիցն եմ ամեն ինչում, Մոսկովյան փողոցի Թամանյանին հարող հատվածում այդտեղի ծառերը իրանք ունեին խնդիր, բոլորը չէ, բայց ես ստացվեց այնպես, որ գիտաժողովին չէի մասնակցել, բայց քանի որ այդտեղ կազմակերպության տնօրենը նշեց, որ շատ մեծ գիտական հանրություն կար, որոնք երաշխավորել են ծառերի հատման գործընթացը, փոփոխության այս ծրագրերի եւ այլն, որ ծրագիրը իրականացվումը գիտնականների անմիջական հսկողության ներքո, ես դրա համար ուրեմն չխառնվեցի, քանի որ ինձ չէին հրավիրել գիտաժողովի, բայց ամենևին ուրեմն հրաբաների կազմակերպիչների իրավունքն է, իրանք են ընտրում ու են համարում մասնագետում ոչ, եւ դրա համար թողել է գիտնականների ուրեմն բանին, եթե իրանք ասում են որ ամեն ինչ շատ ճիշտ է, ուրեմն ամեն ինչ ճիշտ առաջնորդվում ենք այդ օրը, երբ որ եղավ ընդվզումը եւ ես տեսա, ես նախ քաղաքապետին գրել էի գրություն եւ խնդրել էի ինձ տրամադրել ամբողջ ծրագիրը, հատվող ծառերի քանակը, բոլոր փողոցները եւ միջև դա ինֆորմացիա էր, որ ամսի 26-ին ալինելու ծառերի հատում, ես ամսի 23-ին անակնկալի եկա, ինձ բնա երևանցիները սկսեցին անթիվ ու անհամար նամակներ ուղարկել եւ տեղադրել դա համացանցում, որ ծառերը հատում են, եւ քանի որ տասնյակ հարցեր կար, որ ամեն մեկին առանձին հարցերին չպատասխանեմ, ես սոցիալական ցանցերում իմեջին գրեցի, որ ես ժամը 3-ին կլինեմ Կասկադում եւ ցանկացած հարց, հարգելի երևանցիներ, եթե դուք ունեք, խնդրեմ եկեք, ես այդ հարցերին կպատասխանեմ։ Ինձ դուր չի գալի, որ դա որակում են ակտիվիստների ելույթ, դա ակտիվիստների ելույթ չի, այդտեղ չկան ակտիվիստներ, այդտեղ մարդիկ են, որոնք ապրում են Մոսկովյան փողոցում, այդտեղ միջազգային բնակապանական փորձագետներ, մարդիկ իրենց կարծիքն են հայտնում, որը չի համապատասխանում քաղաքային իշխանությունների հետ, գեներալնելին է ասացին, ես չեմ կարա դա ասեմ, որովհետև ինձ դուր չեն գալի այդ որակումները, ակտիվիստ ինձ անվանել շատ դժվար է, որովհետև ես ամբողջ ԱՊՀ-ի տարածքում փորձագետ եմ եւ միակ ԱՊՀ տարածքում բժիշկ կանաչապատման ոլորտում գիտական աստիճան շնորհում ունեցող 60-ից ավելի հրապարակումներ հենց այս ոլորտում, իմ բանը մենագրությունը հենց վերաբերվում է նաեւ ինչպիսի ծառատեսակների ընտրություն ենք մենք անելու եւ այլն, եւ նաեւ նշեմ, որ Ռուսաստանի Դաշնության Կազան քաղաքում գլխավոր հատակագծի առողջապահական մասով կանաչապատման իմ աշխատանքն է ներդրված որպես հիմք, նույն արվածա Ուզբեկիստանում, ես ամսի 27-ից 30-ը նրանց նախարարի հրավերով գնում եմ Տաշկենտ, Բուխարա եւ Սամարկանդ, որովհետեւ իրանք ուզում են ռազմավարական ծրագրի փոփոխություն անել, որի հիմքում ուզում են դնել իմ աշխատանքը եւ խնդրում են, որ հրավիրում են ավելի շուտ, որ ես գնամ, որ անձամբ այնտեղ լինեմ եւ իրանք կարողանան իրանք հետաքրքրող հարցերը առողջապահական մասով ամբողջությամբ ուղղել եւ ապացուցել, որ ամեն ինչ իրանք անում են գիտությանը համահունչ։ Դրա համար էլ ես կներեք, մենք սուակի ավարտեմ, դրա համար էլ ես հասկանալով, որ մեր գիտնականները մասնակցում են մեծ գործընթացին, չեմ խառնվել, միջև այն պահը, երբ գիտնականների հետ սկսեցի շփվել, շփվեցի ուրեմն բուսաբանական այգու տնօրենի հետ, որ իմ երկարատև տարիների ընկերն է, չեմ հասկացում, դիվանագիտական պատասխանը ձեր կողմից որպես մասնագետի, բայց ինչևէ անցնենք առաջ, որտեվ ունենք հենց լիքը թեմաներ քննարկելու։ Տիկին Վարդանյան, ամեն դեպքում հասկացանք, որ ծառերը կտրում են, քանի որ չկա հնարավորություն առողջ ծառերը, ոչ թե կտրել,
այլ արմատներով հանել եւ տեղափոխել մեկ այլ տեղ։ Լավ, ինչի չեն ջրում ոռոգման համակարգը։ Չէ, ես պետք է վերադառնամ հարցին, որովհետեւ ես չեմ կարող ասել, որ հատվել են ամբողջությամբ առողջ ծառեր, ավելի լավ կլինեն ծառերը, որ առողջ են։ Որոնք որ առողջ են։ Մի հացնի կարի ամենասիրած հացնի եւ իրանք այդ հացնին հատել են, այդ հացնին աբսոլյուտ առողջ եւ չուներ խնդիր։ Մենք Արման Վերմիշյանի հետ, ով միջազգային փորձագետ է, ուրեմն բնապահպանական մասում, մենք այն օրը նաեւ Կասկադում քայլեցինք կազմակերպության տնօրենի հետ եւ ծառերին, որտեղ փակցված էին ամբողջությամբ, ուրեմն ծառահատման տոմսերը, մենք խնդրում ենք մեզ բացատրել, ինչով են պայմանավորված հատման ցուցումները, բացարձակապես նորմալ առողջ երիտասարդ հացենիներ, այնտեղ կար թղթի, այնտեղ կար այլ ուրեմն ծառատեսակներ եւ չգտանք բացատրությունը եւ որոշվեց, որ Կասկադում ոչ մի նման միջամտություն չի լինելու։ Եվ խոսքը գտնվում է տասնյակ ծառերի մասին, եւ քիչ հետո հայտարարություն տարածվեց, որ քանի որ սրճարանի տերերը դժգոհ են, մենք չենք կտրի ծառերը։ Դժգոհ են ինչ առումով։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում։ Այսինքն չէ, բայց այդտեղ ուրիշ հարց կա արդեն իմ մոտ, որպես Երևանի ավականի։ Դուք որոշել եք իրականացնել ծրագիր։ Ծրագիրի արժանությունը արժանությունը ստացել գիտնականների կողմից ըստ ձեզ, թեպետ դա այդպես չի եղել։ Ծառերի հատման մասով ոչ մի գիտնական, ոչ մի համաձայնություն չի տվել եւ դրա մասին ինձ նաեւ վկայեց Բուսաբանության ինստիտուտի տնօրենը, իսկ Բուսաբանության ինստիտուտի գիտնականներն են նաեւ մասնակցել։ Ընթացքը մի քիչ առաջ տանենք, քանի որ այս հարցի շուրջ մենք ձեր դիրքորոշումը հասկացանք, ես ձեզ շատ շնորհակալ եմ, սակայն մի եւ նույնը նաեւ այլ հարցերի անդրադառնանք։ Հազար ներողություն, որ ձեզ ընդհատում եմ եւ ցենց ստիպում եմ գնալ առաջ։ Եկեք միամյաների մասին խոսենք, պետունյաների։ Ռոկման համակարգը, ինչի չենք ջրում եղած ծառերը, ինչի չենք ներդնում աշխարհին վայել, չէ, էլ չեմ ասում կաթիլային, ուղակի ռոկման հարցը, ինչի չենք բացում։ Ես օրինակ ես հիմա ձեզ ցենց կպատասխանեմ, 10 միլիոն սակուրայի համար վճարելու համար ավելի լավ էր ռոկման ցանցի վրա ներդնել ամբողջ գումարը եւ այս տարի ծառերի փոխարինման ծրագիր չանել, այլ անել այն, ինչ որ մենք անում էինք 2 տարի առաջ, այսինքն մենք մեծ ուժ էինք դնում, ուրեմն խորքային հորերի վրա, որ մենք ունենանք ավտոնոմություն եւ ոչ մեկից կախված չլինենք, որտեղ Երևան քաղաքում շոկը սկսվում է ապրիլ ամսի կեսից, իսկ ռոկման ջուր մեզ տալիս են մատակարարները հունիս ամսի կեսին։ Եվ ամբողջ ծառատունկը, որ մենք իրականացնում ենք, մենք ստիպված ենք լինում մեքենաներով, ջրերով ջրել, ինչը շատ թանկ ռեսուրս է օգտագործվում, եւ պետության գրպանի համար դա բավական թանկ է, եւ վառելիքի հարց, եւ այլն, եթե դուք ունեք խորքային հոր, դուք ուղակի միացնում եք ձեր հորը եւ այդ գործողությունները ուրեմն անում եք։ Եվ ռոկման մասով նաեւ ասեմ, որ մենք չունենք այդքան բանվորների անհրաժեշտ քանակ, որոնք կարողանան ապահովել ամբողջ Երևանի այդ ռոկման գործողությունները, այսինքն մենք էստեղ էլ խնդիրներ ունենք, եւ զարկը ես լրիվ ուրիշ տեղերում եմ տեսնում, հիմա պետք է աշխատել մաքսիմալ ֆունդամենտալ աշխատանքների վրա, հիմա գեղեցկություն մանգալու ժամանակը չի, ամենևին 10 միլիոնը պատերազմող պետության համար ահռելի գումար է, նա չի կարա ուղղի պետունյաների վրա, նա պետք է ուղղեր առնվազն հենց այդ մասի, ինչ էլ որ արվում էր միջև դա։ Ես ուղղակի թվային տվյալներով ասեմ, դուք պետունյաների մասին խոսեցիք։ Այո, 2018-23 թվականին ես մասնակցել եմ նաեւ ծրագրի բնապահպանական մասի ուրեմն խմբագրմանը, եւ նաեւ ինձ հրավիրել էր այն ժամանակ Երևանի առաջին փոխքաղաքապետ, հետագայում դարձավ գլխաբանը Երևանի առաջին փոխքաղաքապետ, նա դարձավ Երևանի քաղաքապետ, նա հրավիրել էր, եւ մենք ունենք պայմանավորվածություն, եւ որ ես որպես անկախ փորձագետ, այո, Հրաչի Սարգսյանը, որ ես որպես անկախ փորձագետ կօգնեմ կանաչապատման մասով, ինչն էլ որ ես անում եի ամիսներ առանց որևիցե վճարի, ես դա իմ համար շատ մեծ պատիվ էր, սկզբունքային էր, որ ես իմ քաղաքի կանաչապատման մասով իմ մասնագիտական ոլորտում կարող եմ լինել օգտակար։ Հետագայում ինձ հրավիրեց Հայկ Մարությանը, քաղաքապետ, եւ ասաց, որ մենք ուզում ենք անենք կանաչապատման մի ինչ որ փոփոխություններ, բայց մեզ շատ հետաքրքիր է կառավարման մոդելները աշխարհում ինչպիսին են։ Եվ ես ներկայացրեցի տարբեր կառավարման մոդելներ, մենք շատ խոսեցինք Երևանի այդ 12 ՓԲ-ների, որոնք որ անում էին առանձին ծառայությունների մատուցում առանց կենտրոնական մասնագիտական ուղղորդման, եւ հետագայում արդեն քաղաքապետը որոշում կայացրեց, որ կլինի կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանության հոգ, եւ բնականաբար առաջարկեց ինձ տնօրեն լինել կազմակերպությանը, որի մեթոդաբանությունը ամբողջությամբ արել եմ ես իմ Սանտ-Պետերբուրգի եւ Մոսկվայի ընկերների հետ, հին խորհրդային միության, ուրեմն ակադեմիա կոմունալ նվախայզայստվ, իրանց մեթոդաբանությունը հիմք դնելով, որտեղ կազմակերպությունը հենց այդպես չեն բացում, ես որոշեցի ու ես բացեցի, դա պետք է ունենա իր գիտական
եւ մեթոդական հիմքերը։ Բայց ես ասացի պարոն քաղաքապետին, որ երբևից էլ կտնօրենների մրցույթներին չեմ մասնակցելու, որովհետեւ դա ադմինիստրատիվ աշխատանք է, իսկ քաղաքը ունի բժշկի կարիք մասնագիտական մասով։ Ես գերադասում եմ միշտ լինեմ մասնագիտական տեղում եւ մասնագիտական օգնություն ցուցաբերեմ քաղաքին։ Եվ այդպես էլ եղավ։ Մենք որոշել ենք այն ժամանակ եւ ստեղծվելուց հոգին պես 10 ես պահանջել եմ դա պաշտոնական թվերով 18-19 թվականին, երբ որ կար ՓԲ, Երևան քաղաքում տնկվել էր մոտ 2 միլիոնից ավել միամյա ծաղիկներ եւ տնկվել էր ընդամենը 3000 թուփ։ Կանաչապատման հոակը բացելուց հետո մենակ 2020-ից մինչեւ 2021 ի վերջը, այսինքն տունկը, երբ որ ես փոխտնօրենն էի այդ կազմակերպության զարգացման գծով, ուրեմն մենք Երևանում տնկեցինք մոտ 400 000 թուփ, տարբերությունը պատկերացնում եք, կուստարնիկի, 400 000 վместо 3000 400 000 այո, տնկեցինք մոտ 3000-ի փոխարեն, մոտ 80 000 վարդ, և տնկեցինք ընդամենը մոտ 500 000 ծաղիկ 2 տարվա ընթացքում, 500 000 ծաղիկ 2 միլիոնի փոխարեն, այո, այո, որովհետև ես բոլոր գիտնականների, ես աշխատանքները նախ մենք որ անում ենք, վերհանել ենք մեր հին բոլոր գիտնականների աշխատանքները, և իմ հետ զուգահեռ աշխատում էր Երևան քաղաքի նախկին գլխավոր ծաղկեբուծը և շատ մեծ ներդրում ունեցող Անձ Լիանա Օքինյան, ով եղել է իմ ուսուցիչը, և նա 70 թվականից միջև ին մեր կազմակերպություն գալը, նա եղել է կանաչապատման ոլորտում եւ քաղաքում լավագույն մասնագետն է եղել այս ոլորտում։ Եվ նա եկա, որ օգնի Երևանին, որ մենք միասին կարողանանք Երևանը այս վիճակից հանենք։ Եվ դրա համար էինք մենք ստեղծում վարթանոցներ, որտեղ այ որ ասում են վարթագույն ծաղիկ, ճիշտ չեն հասկացել։ Թամանյանը երբեք չէր պատկերացնում, որ իր երազած այգի քաղաք Երևանում ինքը ամբողջ օրը աչքերով նայելու է սակուրաներին։ Սակուրան Ճապոնիայի խանամի մշակույթն է, իսկ Թամանյանը նա մեր մշակույթն ակույտային ժառանգության պաշտպանն է եղել եւ հատուկ ուսումնասիրություններ է արել մեր ճարտարապետության, որ հանրապետության հրապարակում ցուցադրի հայկական ճարտարապետությունը, բույսերը ճարտարապետության բնական մասն են, կենթանի ճարտարապետությունա դա, եւ մենք պարտավոր ենք տուրիստների համար, այ եթե մենք ուզում ենք գնանք, մենք ուզում ենք տեսնել սակուրա, մենք գնում ենք խանամին Ճապոնիայում նայել, պետք է մտածել իսկ ինչն է Երևանում, որ մարդիկ կգան, ու կտեսնեն Երևանյան աշունը, Թամանյանի աչքի առաջ, մտածում եք դրա մասին, իսկ քաղաքային ավականու այլ անդամները չեն, ես չեմ կարող ասել, ես չեմ, ես խոսում եմ հիմա կոնկրետ Պիտունյաները, Մոսկվայան փողոցի մասին, ես չեմ խոսում մնա ցած փողոցների մասին, կոնկրետ այս փողոցում կատարված աշխատանքը ոչ մի մեթոդաբանություն իր տակ չունի, թող ինձ ցույց տան իրավական ակտերը, որոնցով իրականացվում է այս աշխատանքը, թող ինձ ցույց տան գիտական հիմնավորումները, ես գրել եմ դա եւ պահանջել եմ քաղաքապետից, որ հասկանան գիտական հիմնավորումը որն է, որ կարող է սրճարանի տերը ապստամբի, եւ մենք մեր որոշումը, գնված ծառերը, ամբողջ այդ հանրության պատճառած ստրեսը, որ մարդիկ գրում են Կասկադի մեր սիրած ծառերը կտրում են, որտեղ բոլոր ծառերը փաթաթված էին տոմսերով, որոնց վրա բացակայում էին համարները, ինչը կոպիտ խախտում է ամեն ծառահատման տոմս պետք է ունենա իր համարը, այսինքն բնակիչը գալիս է կանգնում է իր անհանգստացրած ծառի տակ եւ ասում է զանգ տալի կազմակերպություն, ասում է 27-րդ համար է գրել տոմսին, կասեք ինչու՞ նա պատճառը, իսկ հիմա ո՞նց պետք է լիներ, քաղաքացին պետք է գար կանգներ, ասել Մոսկովյան փողոցում ձախից 7-րդ ծառը կասեք ինչու՞ է պատճառը, որ այս ծառը հատման է ենթարկվել, ես կտան այդ բացատրությունները, ես չեմ կարող ասել, բայց ես խոստացել եմ, որ բացատրությունը հանրայնացնելու եմ, բոլոր բացատրությունները, ես ունեմ Երևանցու քվե, ես ունեմ պատասխանատվության մաս, եւ մարդիկ այս հարցադրումները դնում են, ես էլ իմ հնարավորությունների շրջանակներում բարձրին պատասխանում եւ մի բան էլ ասեմ, ուղղակի հնարավորություն կա, խնդրում եմ չքաղաքականացնել բացարձակապես այս թեման, որովհետեւ հիմա շահարկումներ են գնացել, որ ընտրությունների հետ կա, ոչ, ես 20 տարի է կանաչ ֆոնդի կողքին եմ եւ մնալու եմ այնքան կանաչ ֆոնդի կողքին, ինչքան որ ես առհասարակ կապրեմ, իմ կողքին կանգնած մարդիկ դա ուղղակի երևանցիներն են, որոնց հետ զուգահեռ ես աշխատել եմ մեր Երևանի խնդիրների հետ կապված, մենք բոլորի հետ այդպես ենք ծանոթացել եւ որակել դա որպես ակտիվիստ
ծնունդների շարժում ուղղակի ծաղալու է։ Արդեն ծաղել է, երբ որ ինչ որ խնդրի մասին խոսում ես, եւ որպեսզի այդ խնդիրը ասենց բերանդ փակեն, ասում են՝ մի քաղաքականացրեք։ Սա ընդհանրապես քաղաքականական, եթե նկատեցիք ոչ անուն, ոչ էլ ինչ որ քաղաքապետ եւ այլն եւ այլն։ Մենք հիմա խոսում ենք այն խնդրի մասին, որը կա ու կլինի։ Ինչ քաղաքապետ էլ չգա, ով էլ չգա, ես կարծում եմ, եթե նույնիսկ դուք լինեիք քաղաքապետ, կամ ես լինեիք քաղաքապետ, ինձ չեն թույլ տա, ես իմ մտածելակերպով ինչ որ ձևավոր է իմ աշխատանքը, քանի որ լիքը վարչության պետեր, խորհրդականներ, ես իմ ովքեր ինձ չեն թույլ տա, որտեվ կա ձևավորված սխեմա աշխատանքի, որ պիտի տնկվի ոչ թե վարդ, այլ պիտունիա, քանի որ դա ավելի հեշտ է եւ փողաբեր, իսկ մենք պետք է փող նաև բյուջեից, հա, ինչ որ ձևով։ Մի խոսով, լիքը կա խնդիր ախր։ Դե հիմա լիքը խնդիր, հիմա նոր տնորենը, նոր տնորենը իր այդ բանում էջում որ դրված է, այդտեղ կակրաս փոխում է պետունյաներ, կարապի լճում քանդում են սիզամարգերը, նրանց փոխարեն կլինեն պետունյաներ, մեզ պետք են պետունյաներ, նրանք հոգս են պահանջում, խնամ, մենք բանվոր չունենք, բայց մեզ չեն հարցնում, ախր էսպիսի մի խնդիր, մի փոքր դրվագ ձեզ պատմեմ, մենք մի րոպե հազար ներողություն, հիշեք ինչ դրվագի մասին եք ուզում պատմել, տիկին Վարդանյան, ես մի հատ մեջբերում չեմ, մի հատ կոմենտ կարդամ մեր Facebook-յան էջից, որտեղ հենց գնում է այս ուղիղ եթերը եւ որտեղ այն կպահպանվի։ Գրում է Վարդուհի Ստեփանյանը. Ազիզ ջաներ, ծառերը, որոնք շատ հաստացել են եւ անկապ ծրմրվել են, վտանգ են ներկայացնում, թող որ թարմացնեն, ինչ վատ է, հետ պատերազմող երկիրենք, պիտի ոչինչ չանենք։ Այսինքն սակուրա տնկելով մենք ինչ որ բան ենք անում, ու այս ծրմրված բառը ես արդեն լսել եմ կանաչապատում այս պուակի բաներից, հրապարակումներից, ովքեր որ ծրմրված ֆունկցիան կորցրել, կիսաչոր կյանք ավարտած, մենք արդեն հասկանում ենք ինչի են իրանք այս եղած կտրած ծառերը, ծրմրված կիսաչոր, որտեվ էտում են ոնց կանան, երբ կարան, քանի որ չորանում են, քանի որ մենք չենք ջերում ծառեր, մենք չենք խնամում եւ չենք ուժում։ Իսկ պիտունյաները, այս պիտունյաներից էլ չեմ ասում, էլի ողողված կլինենք ամբողջ պիտունյաներով, որոնք որ էլի մյուս տարի էլի կառնենք, դրան էլ փող կհատկացնենք, բայց ծառերը, ինչպես ես ասեցի, չենք ջրում, հետո անուն ենք կպցնում, հետո առնում ենք մի սակուրայի տնկին գրեթե 70,000 դրամով, պատվեր ենք ինչ որ մեկին ապահում, ու այտենց ապրում ենք ձևական, ձևական։ Ճիշտն ասած, հարգելի ռադիո լսողներ, երևի շատերս ենք այդ ձևականությունից զզվել։ Մի բան էլ ասեմ, չեմ դիմանա, այտենց ձևական մեր քաղաքային իշխանությունները գծում են առաջի երթևեկելի գծերը, տալիս են կայանատեղին, հետո երկրորդ երթևեկելին այլևս չեն համարում առաջին, որը կայանատեղի է, բայց միևնույնը համարվում է երթևեկելի առաջին գծ, եւ տուգանում են, ենթադրենք տաքսու վարորդին, ով այդ չակերտավոր երկրորդ գծում կանգնում անդամենը մի րոպե տուգանում, ասենց ուղակի հիշեցում, այդտեղ մենք պուպուշության եւ հմայիչ լինելու մասին չենք մտածում։ Տիկին Վարդանյան, այնքան թեմա կա խոսալու, ճիշտ ես կանաչապատում այդպեսին, այն որ կանաչապատման սկսում մասին սկսում ես խոսել, ես կարող եմ օրերով խոսել մեր խնդիրների մասին կանաչապատման։ Հիմա տեսեք, ես պատասխանեմ ուղակի օկտատերին, ով որ գրել էր, ես դեմ չեմ, որ ծառերը, որոնք սպառել են իրանց տարիքը, փոխարինվեն քաղաքում, դարվում աշխարի բոլոր քաղաքներում, ես արդեն ասացի, որ ծառերը կենթանի օրգանիզմներ են, եւ Երևանում մենք այդ խնդիրը ունենք, որտեղ հիմնական ծառերի տունը կարճաժամկետ ապրող ծառերի իրականացվել է Երևանում 40-ական, 50-ական թվականներին, եւ կան ծառեր, որոնք պետքա փոխարինվեն, բայց պետքա հասկանալ ինչը, որտեղ, ինչով ենք փոխում։ Իմ ասածը դրան է վերաբերվում։ Ինձ դեռ չեն ապացուցել, որ այն, ինչ որ արվում է, դա հիգենիկ առումով արդարացված է։ Դրա մասին է հիմա մեր մեծ անհանգստությունը, որ կային ծառեր, որոնք խոնան առումով ծվեր ապահովելու մեր համար։ Ես այստեղ մի բան ասեմ, որ գեղեցկության հետևից ընկնելով մենք հատեցինք հացենին, հացենին փոխարինել ենք այդ փոքրիկ ծառով, մենք հուլիս ամսին ունենք ուլտրամանշակագույն ճառագայթների շատ բարձր ֆոն, ուլտրամանշակագույն ճառագայթների բարձր ֆոնը դա ճարակ նորոգացուների զարգացման նախապատճառն է, եւ մելանոման մասնավորապես դրա համար այն երկրներում, որտեղ ՈՒՄ-ը բարձր է, մելանոմայի մեծ տարածվածություն կա, եւ Հայաստանի Հանրապետությունը ճարակ նորոգացուներով առաջատարների ցանկում աշխարում, մենք ժամանակ չունենք սակուրաների,
հասկանում եք, sense անընդհատ սակուրայի թեման է շարքում, թվացյալ ծածկման հարցը լրիվ ուրիշ տեղ է, առողջապահական խնդրի մեջ է, երբ որ անում են գիտաժողովներ, տարբեր ժողովներ, ինձ դրա համար են անընդհատ հրավիրում, որովհետև բժիշկ պետք է լինի, որ ասի ինչ է պետք, ոնց անենք, որ տեսակ ընտրենք, հասկանում եք, թե չէ ես դեմ չեմ, որ ծերացած ծառերը, որոնք որ խոր էտի հետևանքով երկար 30 տարի իրականացվում է խոր էտ, անվերջ խոսում ենք խոր էտի մասին, գյուղ ինստիտուտի մասնագետները, ես չեմ հիշում, որ գնանք հաղաքապետարանում արգելքի ցույց անեին, որ խոր էտ չի կարելի անել, հիմա բոլորը ասում են, որ խոր էտ արեցինք, ծառերը ծռմռվեցին և փչացան, բայց 30 տարի որ անում էինք, խնդիրը ինչու՞մ էր, ինչի չէինք կանգնացնում, չէ՞ որ հանրությունը անվերջ ասում էր, որ սխալ են այդվում ծառերը, սխալ գործողություն է կատարվում, հիմա մենք ասում ենք, այդ սխալ գործողության հետևանքով մենք պետք է ծառերը բոլորը փոխենք, իսկ որ պետք է հատվեն իրանց կյանքը սպառած, հիվանդ, փոխված ծառատեսակները, թեղի մանրատերևով, ծերացած, մասնավորապես, այո, ես չեմ հերքում, և ես համամիտ եմ գիտնականների հետ, որոնք ստորագրել են միայն այդ մտքի տակ, որ ծերացած ծառերը փոխարինման կարիք ունեն, բայց որ փողոցում, որ ծառը և այլն, փորձագիտությունն է պետք իրականացնել և տալ ապացույցներ, որ այս գործողությունները պետք է անել։ Եվ վերջ, իմ ասածը դրանով վերաբերում է։ Այս եթերին վերջ, բայց իհարկե կապ կպահենք ձեզ հետ Տիկին Վարդանյան, քանի որ երբ որ դուք ստանաք այդ հիմնավորված բացատրությունները, թե ինչի, ես հույսով եմ, որ նաև մենք դա կհրապարակենք, ինչևէ դեռ կզրուցենք։ Հարգելի ռադիո լսողներ, այսքանով այս եթերը ավարտվում է, բայց միշտ կապի մեջ ենք, հիմա խոսքը փոխանցում եմ Լիլիթ Թանդելյանին, ով կներկայացնի լրերի թարմ թողարկումը։